Աստող։ Ой, գնանք էլի մերը արդեն։ Գաս, դիմացի մի ժամ մնաց։ Էդ ու հետս խոսում, որ ինձ բացակայես չկաս։ Ձեզ ճանաչում։ Էդ ո՞վ որ։ Պապայի գործը տեղից է բուժքույրը։ Ո՞հ։ Բա ինչի է քեզ գրում։ Քո համար մեկ չի։ Մեկը։ Իմ համար մենակ մեկ չի, թե երբ եք վերջապես տեղից գնալու։ Լիլնենց ես խոսում, ոնց որ բանտում լինենք։ Հա, բա բանտում ենք։ Դու 100 տոկոս հիմա տղու հետ ես խոսում։ Չէ՞։ Որ չէ ասում է։ Ասեմ ավելին, դու այդ տղային հավանում ես։ Դեմքից նայի մի հատ, աչքից նայի։ Դու տեսել ես ինչ անհամբերությամբ իր այս ամեսները բացում։ Հետո՞վ։ Հետո կասեմ։ Աստղ հենց իմ ասա, թե չէ կսպանեմ քեզ, կխեղդեմ։ Լիլ, որ լրջանակը պատմեմ, էլի, որ լրջանակը պատմեմ։ Այն հայացքով, որով որ դու ես իր նամակները բացում։ Քեզ նորություն ասեմ, լրջացելը հենց մի բան էլ ավել։ Սիրահարվել ես։ Լիլի։ Մի ամաչի, լավ, ոչ մեկին չեմ ասում, լուրջ, ոչ մեկին չեմ ասում։ Ժամագրվում։ Ծանոթ աղջիկը։ Ինչու՞ ես այն որ ասում եմ մամա ինքը ու աղջիկը։ Հա, ի՞նչ էդ բայց այդքան գրվում։ Դե ես են Արոյին ճանաչում եմ Թարամյանի տղուն։ Հետո ի՞նչ։ Դե հետո այն որ ուզում եմ իմանալ Թարամյանը ո՞նց է։ Սոմնա ով էլ։ Ու դեռ մտքիցդ չես հանել։ Լսի, որ այդ մարդը իմանա դու այդքան իրանով հետաքրքրվում ես, ի՞նչ կմտածի։ Դու մտածի, որ անհանգստանում է։ Հա, բայց ինչի ես անհանգիստ։ Սա մատ նորմալ չի։ Ո՞նց նորմալ չի։ Ինքն է ասում, որ մարդիկ պետք է հոգտանեն իրար մասին, որ դա նորմալ մարդկային հարաբերություններ են։ Այդքանը քեզ է ասել։ Դե հա, մագա, այդ եմ բացատրում։ Սա ամեն դեպքում մի քիչ հեռավորություն պահի, հա։ Պետք չէ այդքան մտերմանալ։ Մանավանդ արդեն խառնվել առողջական հարցերի մեջ։ Ես գնացի։ Որ Իմ ընթրիշվա ժամը, չի չեմ կարեմ ինչ ժամով դուրս գամ։ Հա, որ ուզում ես գնա։ Աստղ ես ու։ Լիլ, հանդիպան, հետո կբացատրեմ էլ։ Աստղ բադասը։ Կզանգեմ իրիկունը։ Մի ռուկս պս։ Կզանգեմ։ Դավաճան։ Ես եմ, ման է։ Հայ դատել։ Ինչ ես տենց վախեցած շպոտված։ Հակեցիր դուրը պան։ Կարմի բախտրի մատ։ Հայ երկի։ Նայս։ Ինչ է արարի։ Ստեղից նայի։ Դես ամեն ինչ նորմալ է, թե չէ։ Դատի բայց հանկարծ չտենա, էլի։ Ով չտենա։ Ով չտենա, աղջիկ ջան։ Ես ինչ ես ես կան վախեցած։ Ես ինչ ա կատարվում քո հետ։ Ես ինչ վիճակում ես։ Ոչ։ Լավ։ Արի, արի շուտ հագնվի, դուրս գանք մոտ։ Չէ, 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 չէ։ Ինչի՞։ Չէ, չէ։ Քեզ ով ան եղածրել, աղջիկ ջան։ Ինչ ես փակվել 4 պատերի մեջ։ Լույսի երես չես տեսնում։ Գժվել եմ։ Ման, ինձ թվում է գժվել եմ, դատի։ Լույսի երես պետք չի։ Խաղաղություն եմ։
Ո՞վ է վերցրել քո խաղաղությունը։ Եթե Մարկի հետ խնդիրներ ունես, ես այդ Մարկը կապ չունի, ոչ մեկ կապ չունի։ Կշվել եմ ինձ տվում։ Մնակող կսել եմ իհի գրուպը։ Համանը ջան։ Համանը ջան։ Ես քեզ հետ եմ։ Ես քո կողքին եմ լինելու, Համանը ջան։ Ալեն, ֆոտոստուդիայում իսկական կաշմառը։ Ինչ կա, խես խառնվել իրար։ Սա խառնվել է իրար, այսօր այսի գենք հայտարել են այնքան։ Լավ, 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 արի ես հասկանանք։ Ինչ ծաղիկ։ Որ աղջկայի գնման հանդիպան ծաղիկ են նվիրում։ Ամեն ինչ պետք է սովորացնենք այս տղամարդկան։ Դու ինչ հանդիպում է, դու ինչ ասացիր կհանդիպենք կիմանաս Քարամյանը ոնց է։ Նայե, ոչ մի հարցում Աստղիկ ջան ոնց ես, ինչ կա չկա, ոչ մի բարևում է։ Միանգամից Արոյի պապայից է հարցում։ Աստղիկ ջան բարև, ոնց ես, ինչ կա չկա, լավ է, դե հիմա ասա Քարամյանը ոնց է։ Չարեղը, լավ կլինի։ Լսի, մարդ էսել գործը չի եկել, այն օրն էլ վատացել էր, ես էլ անհանգստացա։ Ոյ, Արոն անհանգստանա, դու ինչ մի խառնվել ես իրեն։ Դու էլ զանգի Արոյին, տենանք ոնց է։ Ինչ, ես զանգեմ Արոյին, բացառվում է, չկմտածի։ Լսի էլ, այդ երբ ինձ սկսեցիր անհանգստանալ, թե քո մասին ինչ են մտածում, թե հարցը հենց Արոն է։ Լսի, Արոնով է, որ մի հատ է անհանգստանա։ Դու ինձ ուրիշ բան ասա, այդ երբանից ես սկսել ինձ տենց լավ ճանաչել։ Հիմա, հիմա ձանգում ես թե չէ։ Ուֆ են ինչ հավոտ չենք խլում։ Ճանարդ հարավ կյանք։ Այդ մարդ ամենաշուտը գալիս էր, ամենաուշը գնում էր, հաստատ վատացել է, գիտես։ Ինչ հուզիչ ա, որ անհանգստանում ես, լսի։ Քեզ ասել եմ, որ շատ սիրում ես, երբ որ անհանգստացի։ Ոյ, չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, այդ տեքստերը տղաներն են, չէ, աղջիկներն են։ Լավ, հերիք եմ ունատ գազ։ Նա ինչ են կան։ Ուգին մենք մի տեղ կոֆե ենք խմում, համ էլ կտաքանանք։ Ու ես այդ ընթացքում մտածում եմ ոնց քո համար Արոյի ու իր պապայի մասին տեղեկություն իմանալ։ Ինչ ասիր։ Ամենը կարող։ Հա, դա։ Ոյ, լսի, ասում ես արեղ ու կանգնել է, շորժվի, բա։ Ասնեք հլ սպաս, յա։ Հրստով են ես քնում։ Ասում եմ, չէ կարսինգի են ենք։ Հա, բայց խեն ես քն շատ, ով է կանչու իրան։ Իրանց Արոն է կանչու։ Բարեն ուրա։ Ինքի հիմա ստեղ չի ու մենք չգիտենք ինչ անենք, իրանց տունը պակել, թե թողնում են ռոյնին։ Չէ, Սաղին ուղարկի տուն ասեք զանգենք ձեզ։ Ապա դրան հենց հիմա գործից հանում ես, լսում ես հենց հիմա։ Ում, ինչի համար։ Արոյին ախպեր։ Ինչի։ Որիշնա ստուդիա տենես քանի հոգիա գլխին հավաքի ու ինքը կա կամ չկա կհասկանաս, ախպեր ես։ Ոնց ինքը չկա, բա ուրա։ Չգիտեմ, ապա չի եկել, արա հիմա չէ, այսօր ընդհանրապես չի եկել, ապա։ Իսկ որը որ եկել է ճանապարհել եք նորմալ։ Հա, ասել են կպե գործերներին։ Արա ինձ գիտես ինչն է հետաքրքիր, ինքը ղիակ 40 հոգի միանգամից կանչել ու ինքը չկա, ապա։ Էդ ինքը կգա, ինքն էլ կասի ինչի՞։ Չէ, ախպեր, հենց հիմա գործից հանի։ Ես եմ որոշում, ում գործից հանեմ, ում ընդունեմ։ Արա, բայց ոչ մի բայց։ Դու գիտես ինքում տղեն ա ու ինչի համար աստեղ։
Ու արի մի ձևացրու էլի, որ իբր սպասում էր, որ Արոն պետք է այդտեղ բոմբ աշխատի։ Չէ, ապե, հարցը գիտես որն է, որ ինքը մտածում է ինքը ոնց ուզի, ինչ ուզի կանի, բայց մենք ձեն չենք անելու։ Այ դու այդ տպավորությունը չես թողել։ Ու ինքը գիտի, որ դու ձեն կհանես։ Հա, հարցը հենց էտա, որ չէ։ Ոնց չէ։ Ինչ որ բանկա, որ ես չգիտեմ։ Հա, կա։ Հոսա։ Հարայտի չգիտեմ որտեղից։ Բայց իմացել է, որ հերս նստած է։ Ոնց նստած է։ Չասկաց է։ Ապե, արդեն 6 ամիս է նստած է։ Ասում եք, պապան Մոսկվայում է։ Դեն ես չի կեզ մեծ հաշով խաբել եմ, ընկեր, պապան Մոսկվայում է նստած։ Հողային մախինացյաների համար նստոսում եմ, բայց երկու ամսից դուս է գալի։ Պապան գիտի։ Չէ, ընկեր, ոչ մեկ պտի չիմանա, ոչ մեկ։ Հետի ասկանում եմ։ Այդ անգեր, արա, այդ աննասունը, ես ին որտեղից իմացել է, որ պապան նստած է, հասկանում ես ինչ շանտաժ անում, ջոգում ես արա, քո ընկերոջ է, շանտաժ անում։ Լավ անում, քիչակ ես։ Որովհետև դու քո հարազատ ընկերոջը ոչ մի բան չես ասում, դրա համար է շանտաժ անում, այ որ իմանայի ոչ մի բան չեր ասի։ Արա, ասեցի հարցը ես չեմ, հարցը դու չես, հարցը մեր ընկերությունը չի։ Ես ես գործակալությունում դեմք եմ, ապե, պայմանագիր եմ կնքում, փողային հարցերի մեջ եմ, ու հասկանում ես, եթե մեկը իմանա, որ իմ հերը նստած է, արա մեր, իմ, քո, բոլորի հեղինակությունը կընկնի, ու այդ անասունը օգտվում է դրանից, դրա համար է շանտաժ անում, որ ոնց ուզեն է տենց անի։ Այդը սխալվեց իր ապե, ինքը չի կարա անի, նենց ոնց որ ինքն է ուզում։ Ապե, խնդրեմ, ես իր հետ կխոսամ։ Չէ, ապե, արի հենց հիմա իրան գործից անի։ Էլ այդ բառը չկրկնես, ես ասեցի իր հետ կխոսամ։ Հերս ես դեպքերում գիտես ինչ ասում, ասում եմ տղա ջան, եթե դու տեսնում ես, որ քո հետ մի հարկի տակ թշնամի կա, ուրեմն պահի նույն նավակի մեջ։ Հա, որ։ Հա, ու էդ ճիշտ է, գիտես ինչի, երբ որ մենք սկենք, ինքն էլ մեր հետ սկելու է, իսկ թե ինքը ինչ է արել այսօր, այ դրա պատասխանը հենց հիմա ինքը կտա։ Այդ դեղը տար թոխմի, միջև չխմի գլխացավը չի անցնի։ Լավ էլի չեմ ուզում։ Խմի ասում եմ, խմի։ Երեկ ետ ովքեր էին այդ ընկերները, դե ներկուսին ոնց որ չեմ ճանաչում։ Պապ, շատ, շատ մարդ կա, որ դու չես ճանաչում։ Ալո։ Ուր ես արա։ Ապեր այսօր լավ չեմ, տունը մնացել։ Իա, լուրջ, իսկ կարող ա տեղյակ պահել, որ լավ չես։ Հադի մա մտքս ես դրը լավ է։ Իսկ քո մտքով անցել ա, որ 40 հոգու կանչել ես կասինգի, դու չկաս։ Վախ, որս արևորը մոռացել է։ Նա, ոնց որ շուտ շուտ ես սկսել մոռանալ, հա։ Ու շուտ շուտ ես սկսել հիվանդանալ, կարող ա իմունիտետի հետ խնդիր ունես։ Ապեր, մի անհանգստացի ես, վաղը գամ սա հարցերը կլուծեմ։ Միչև քո վաղը գալը, նախ կգաս իմ մոտ, մի հատ տետատետ քո հետ կխոսամ ու վերջնական կհասկանանք, որովհետև ես քեզ սկզբից էլ ասել եմ, կամ աշխատում ես, կամ դուրս ես գալիս։ Հա, բաղկական կխոսանք ապեր, ու կարող են երկրորդ տարբերակը երկուսից էլ ձերտա։ Դավայ։ Դեբիլ։ Ո՞վ է։ Այն գերոջը տղեն է։ Ասում է, չէ՞ գնան գործի, գլխի շեֆ ա խաղում, շեֆություն ա անում։ Հիմա ասա, ի՞նչ կարող ունի։ Ես ասեմ, կարա քո օֆիսում շեֆ լինեմ։ Չէ, դու չես կարա շեֆ լինես։ Այդ օֆիսի աշխատողները մեղք են, որ դու իրանց տնօրենը լինես։ Բայց ասեմ Իվանաս, Մարկի հերը նույն կարծիքին չի տվում ասի։ Բայց նա չի, որ ինքը տենց ինձանից ավելի լավ օրինակ էլի տանել, էլի։ Դու իրա մասին մի մտածի, դու քո մասին մտածի։ Պապս երկիչ էր։ Նա երկում էր Մարտակերտում կազմակերպվող բոլոր միջոցառումներին։ Լիներ դա ծնունդ, կնոնք, հարսանիք թե թաղում։ Որեղբայրս էլ դերասան է։ Երկար ժամանակ աշխատել է Ստեփանակերտի դրամատիկական թատրոնում։ Մայրս էլ էր մտավորական։ Նա երկու բարձր դուրնա։
Մարտակերտում գրախանութի տնօրեն էր։ Դե այդպիսի ընտանիք ունենալով ես էլ պետք է դրսևորեի իմ մեջ եղած ստեղծագործական ջիղը։ Ակակդա ու վաստը։ Այդ ջիղը ձեր մեջ երբ սկսեց դրսևորվել։ Երեք տարեկան էի, երբ մայրս ինձ մանկական ակորդյոն նվիրեց, հիշում եմ այն կանաչ գույնի էր, կոչվում էր Մալիշ։ Այդ ակորդյոնից ամենից սկսվեց, շատ շուտ սովորեցի նվագել, բացի ակորդյոնից տա։ Եկել եմ մի քոյի մոտ, այստեղ ես։ Հա, այստեղ, մորորուսան այստեղ ենք, բա ոնց իմ ասարտան տեղա։ Իգե, ինչ կա։ Կարևոր բան ունեմ խոսելու Նիկո։ Ներս արի, Իգե, նստի։ Նստի, մի կանգնի։ Լավ, արի։ Իգե, որտեղ ես մնացար, որտեղ ենք մնում։ Դավիթի հետ խոսեցի, ինքը տեղ ասեց տան։ Հա, ինքը գիտի մեր տան տեղը։ Հարի դե, Ալինա։ Հարը վիգին չոն, հարը ներս։ Ասե ինչ է եղել։ Միկո ջան, աղբեր ջան, դու էլ գիտես քեզ ով ախպել, ես էլ գիտեմ, մեծ տվես է եղել։ Ես թաքցնելու, պահելու, խապելու ոչ մի բան չունեմ, համել ինքը մինչև մեր հաշտության մասին իմանալն ախպել քեզ։ Ամբողջ գյուղով մանա եկել, տեսելը մեր տանից դուրս ես գալիս խփելը։ Գիտեմ, Վիգեն ջան, բայց ինչի համար ես էդ ասում։ Ոստիկանություն անգելա հետևից, ուր որակը բռնենք փագեն։ Չա էլ տղայա, աստված գիտի քանի տարի կտանք, այդ երեխեն կկործանվի, Միկո ջան։ Ա Վիգեն ջան, էդ ինչ ես ինձ ասում։ Ոստիկանությունից ասեցին, որ դու ես անունը տվել, դու ես ամեն ինչի մասին պատմել։ Հիմի սպասում ենք ու ցուցմունքին, որ որոշեն ինչ անեն։ Սուտն ասում, Վիգեն ջան, ես ոչ անուն եմ տվել, ոչ էլ ցուցմունք եմ տվել։ Ես այդ մարդը չեմ, դու լավ գիտես։ Միկո ջան, լավ գիտեմ, աղբեր ջան։ Հիմի մենք այնց անորոշ վիճակի մեջ ենք, չգիտենք ինչ անենք, ոնց անենք, որն է ճիշտը։ Վիգեն ջան, իմ ու քո կռիվը իմ տնից դուրս չի եկել, դու հանգիստ եղի, ամեն ինչ նորմալ է։ Միկո, երկուսս էլ մեղավոր ենք, բայց ամեն ինչ ջարդվեց այդ երեխի գլխին։ Դե գիտես, ջահելա, տաքարյունա, դու չի հասկացել այդ ախմախը։ Ես իր հետ խոսել եմ, ամեն ինչ բացատրել եմ, ինքն էլ շատ վատ ազգում իրան։ Քո տղերքը լավն են, քեզ են պաշտպանել, քո պատիվն են պաշտպանել, հանգիստ եղի։ Միկո ջան, շնորհակալ եմ, ցավը տանեմ։ Ես գիտեի, որ այս հարցը մենք մեր մեջ կարանք լուծենք։ Շատ շնորհակալ եմ, աղբեր ջան։ Հանգիստ եղի, լավ կլինի։ Ապրես, Միկո ջան, ապրես։ Խոտը հնձիկ։ Դո ժամանակ կա խոտին։ Հետ էլ ես ճիշտ։ Տղա ջան! Լավ էլի պապ, մեկա վաղը դու ես գնալու, քո գործով ես էլ, ոնց էլ մարդու ձեռը։ Պարոն Քարամյան, տղան ասաց, որ դուք իրեն ճանաչում եք։ Սավել, ո՞տ արի, ինչ է պատահել։ Չէ, բան չի եղել, ուղղակի օֆիս չէի եկել, մենք տեղեկություն չունենք, մտածեցի կարող է վատացած լինեք, տանում ենակ եք գամ, կարող օգնություն ա պետք։ Հա, բրավո, ապրես, բրավո, ճանաս պշակավ վրա, գիտես, կարած գնաս, ինքը մենակ չի։ Տեսավ, սպասի, Սամվել, սպասի։ Այդ պատ չի ինչի համար եկելա, որ աշկիտ մի 2 մետր էր բարձրանա, որ օֆիսում իրան լավն է։ Ինձ ոչ մի բան պետք չի։ Սամվել, դու Արոյի ասածները մի լսի։ Հա, Արոյի մի լսի։ Արոն մեկ-մեկ ճիշտ բաներ է ասում, հանկարծ չլսես Արոյին։ Պարոն Քարամյան, անկեղծ, ես անհանգստացել էի, ուզում էի գայ տեսնեի ոնց է, լուրջ, չգիտեի, որ այսքան մարդ կա տանը։ Չեք հավատում։ Ես ոչ մի ուրիշ միտք չեմ ունեցել։ Ուրիշ միտքը ո՞րն է։ Որ գայր դենայր պապան տես բատացած ընգացը, առիթը բաչ չթողների մի 2 բան ձերի հետ թրցեն էիր, հա։ Արով, մի ռոպե։ Ինչ տեսակի մարդուս է, մասումացի ու տենց բարի մտացում։ Արով, պապասրան ասա գնա աստեղից, թե չես իմ առասների համար պատասխանատու չեմ։ Դու երբ է քո առասների համար պատասխանատու չեմ։ Բա ոնց գնա ուրիշին պաշտպանի։ Լուսե չի կարելի մարդուն նման բանի մեջ մեղադրել, չես հասկանում։ Հասկանա, կմտածեր նոր կխոսար։
Դու ինչ ուզում ես Սարա, էլ գնա այսպես ես իմ ու մոտդ բայ մի օր գլխիդ կտա սաղ ունեցած չունեցածդ կտան։ Օլո։ Ահա, շատ։ Պարոն Քարամյան, ինձ կներեք, ես ուղղակի եկել եմ տեսնել թե դուք ո՞նց եք։ Կներեք, ես էլ կյանքում ձեր աչքին չեմ երևա, հաջողություն ձեզ։ Shant Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Լսու, ապել որոշել եմ պիտի խոսեմ Մակարյանին։ Ախպեր, մենք Սաղիարի հետ խոսել ենք, Մակարյանի հետ դու խոսալու ինչ ունես։ Դա դու կյանքում ես դրության մեջ չես ընկել, չես կարա ինձ ճիշտ խորհուրդ տաս։ Մակարյանը լավ մարդ է, եւ ինքը պետք է ամեն ինչ ճիշտ իմանա։ Ես իրան տղավարի կբացատրեմ, կպատմեմ, ոնց եղել է։ Ինքը հաստատ այդքանից հետո չի ուզենա Մանեի դեմքը տեսնել, ինքը իսկ հասկանա։ Ինչի՞ պիտի հասկանա։ Որ եկել ես իր հարցերով, ես շատ գիտեմ ինչ ես ասում։ Բայց Մակարյանը քեզ չի հասկանա, ես սաղ պատմությունը գլխի տա ջարդվել։ Ես խափելու բան չունեմ։ Մակարյանը որ լսի, ինքն է ինձ խնդրելու, որ ես Մանեին գյուղ տանեմ։ Չէ, Վահակ ջան, չի կարա դες բան լինի։ Ես քեզ անցած անգամ էլ ասացի, ախպեր, դու լը տակ ես, չես ճոգում ինչ ես անում։ Համբերի մի քիչ էլի, վայ։ Չքան համբեր եմ, ում հարց ուզում ա լինի, ես Մանեին գյուղ պետք ա տանեմ։ Լավ չի որ ես հարցը շուտ լուծվի պրծնի գնա։ Չէ, Վահակ, էջ լավ չի։ Ախպեր, դու համ ինձ ես վատարության մեջ գցում, համ էլ քեզ։ Հասկանում ես, եթե Մակարյանը իմանա սա, իսկ գործից կհանի, ուել երբեք չի ների ինձ։ Ես պիտի շատ արագ կորեմ ստեղից։ Եթե Վահակ ջան, ես եմ պատմությունը չէ որ գնաս ասես սենց ա եղել, իկնել ասի, հա, բայ, ապրես տղա ջան, վերցու Մանեին տարգյուղ։ Այդպես չի ասելու։ Կասի եմ էլ ոնց կաս։ Չի ասի, այ ախպեր։ Ասի գլխներից փորձանք ես ուզում վերես, պարապես մնացել։ Դավո, այսի պատվի հարցն է, ու եթե ուզում ես ճիշտ իմանաս, Մակարյանի պատվի հարցն է։ Ասի դու Մակարյանի պատվի հետ գործ չունես։ Համել ես վրազը, մի քանի տեղ պետք է մտնեմ, իմանա ինչ եք անում։ Բակ առանց ավելորդ ձեր դրնելու ախպեր, հանգիս գալիս ես սուսուպուս նստում ես ավտում, ես կեզ ճանապարհին իջացնեմ, գնաց։ Ես երեխա չեմ, ասում պիտի խոսեմ։ Ախպեր, եթե գոնե մի գրամ հարգանք ունես իմ հանդեպ, խնդրում եմ հիմա ոչ մի բան մի արա, արի գնա։ Շանգեզում ես, է։ Հենի ճանում եմ հիմա քո խատր եմ անում։ Եկին մամիկ։ Ա։ Ինձ էլ թեյ կտաս։ Հայ, իհարկե։ Անհանգիստ ես։ Մանելս համար անհանգիստ եմ մի քիչ։ Ա։ Թե պատրաստ եմ թողնի մի քիչ ուշքի գալը։ Ճիշտ որ այսօր մի տեսակ լարված էր, ոնց որ վախեցած։ Գվել ես նկատել։ Դե չնկատել անհնար է։ Չնայած Մանեն ամեն կերպ փորձում էր թաքցնել։ Սիրտս ինչ-որ վատ բան է զգում։ Մանես չի արտահայտվում։ Բայց սրտում շատ վախեր ունի։ Նա Մանեն ճիշտ քեզ նման։ Դու էլ չես արտահայտվում։ Խղճում ես ընտանիքի, թաքցնում ես նրանցից քո խնդիրները։ Հետաքրքիր բան է ճակատագիրը։ Երբ ես Մանեից պետք էի, ես այստեղ էի։ Իսկ հիմա ես ինձ պարտքն եմ համարում նրա կողքին լինել, հավատացնել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այո։ Մենք միշտ պետք ենք մեր երեխեքին։ Նրանք մեր կարիքը զգում են, որպեսզի վստահ լինեն իրենց ուժերի վրա, որպեսզի մենք էլ նրանց միշտ հավատացնենք, որ ամեն ինչ լավ է լինելու իրոք։ Այո։ Քո մոտ կստացվի, քո թե մոգական ուժունի։ Հուսով եմ, որ այդպես կլինի։ Շնորհակալություն։ Մանես թե։
Դեր սենյակում փակված է։ Չի հանգարտվում։ Բարև ձեզ, ընտանիք։ Ոչ չեք պատկերացնի, ինչի երջանիկ եմ, որ վերջապես տանն եմ։ Կյանքում չէի պատկերացնի, գիտեք, որ Տունգալն այսքան հաճելի բան կլինի, բայց հավատացեք, ավելի լավ է տան պատերը, քան այդ համալսարանի լսարանները։ Ուղղորը վերջացրեցի մենախոսությունը։ Հա, բայց եթե ուզում ես, կարամ շարունակել։ Հավեսը չկա, Լիլի։ Ինչ արել։ Լիլի, Մանեն սենյակում է, դուրս չի գալիս։ Գուցե դու խոսես հետը, ասի ինչ է եղել։ Ես ինձ ինչի պիտի ասի։ Իսկ կլինի Լիլին չխառնենք։ Լավ։ Կսպասենք, թող Մարկը գա խոսի։ Բայց լավ, ես էլ կխոսեմ։ Ես ոնց ա եղել հիշել ես աղբորդ, խեր ելնի։ Չասկացա։ Կարաս նորմալ բան խոսես, աղջի։ Ալիլի։ Հա, ինչ է հրապը։ Ոնց մանը լավ չի։ Լավ է, կարոտը ծածել է, վրա։ Չգիտեմ, ինչն ազդել, այլ գնանք դնանք։ Եկար։ Վայ, հա, հասիփ հասա։ Իսկ ի՞նչ խցանումներ են այս ժամին։ Գիտես, ես հոր վեր եկել։ Չասես մանեն։ Չէ, մանեն չէ, Վիգենը։ Մեր գյուղի Վիգենը։ Հա, հենց ինքը։ Մտքին ինչ էր։ Արի, արի պատմի։ Եա, հլաս այդ Վիգենը չի եկել։ Ես արդեն հասցրեցիր, հա, ամեն ինչ պատմես։ Նորա տուն մտել, թող մի քիչ շունչ քաշի։ Ես շունչ քաշած եմ, ասա ինչի էր եկել, դա ինչ էր ուզում։ Միկոյին խնդրում էր, որ տղու վրա չբողոքի։ Եա, էլ ինչ անենք իրանց համար, հա։ Դե Միկոն էլ ասեց, որ չի բողոքի ու ասեց, որ այս թեման փակա։ Ալինա, դու սուս։ Ուրեմն Վիգենը եկավ, նստեցինք, խոսեցինք, քննարկեցինք, իրար հասկացանք։ Այս թեման մեր տներից դուրս չի գալու։ Մի գյուղում ենք ապրում,
Ինչ էր էսով ենք իրար նայելու։ Բա ինքը ոնց էր քո երեսին նայում, որ տենց բաներ խնդրում, հա՞։ Իրա տղու արածը արած էր։ Վայ։ Ինչի՞ մի քո արածը արած էր։ Ասե։ Լավա որ եկել ա։ Էլ սա պատմություն չի դառնա։ Էլի չդառնա։ Հենա սաղ գյուղում էր ընտանիքների մասին ա խոսում, հասմա իրար էին սպանում։ Դե հասկացանք էլի։ Դե կխոսանքը հանգստանան էլի։ Ես ու Վիգենը իրար հետ էլ թեմա չունենք, հարց չունենք։ Ինչ եք ուզում այդ մարդուց։ Ուզում ենք, որ դաս լինի ձեզ, որ էլ տենց բան չանեք։ Ալինա, հասկացանք։ Մեզ էլ դաս եղա, Վիգենին էլ ու մնացած գյուղացիներին էլ։ Այս րանից հետո խոսելուց առաջ կմտածեմ։ Ու կհասկանա, որ Միքոն ոչ մի բան կուլ չի տալիս։ Ես կոֆե մենակ եմ խմում։ Ինչ չդնեք, ես չեմ ուզում։ Ինչ ուրիշ մարդ էր սպասում։ Չէ։ Ինչ ես շուտ եկել։ Լիլին զանգեց, ասաց լավ չես։ Ես լավ եմ, ինչ ա եղել։ Դու պետք ա ասես ինչ ա եղել։ Եկատուն տնեցիք ասեցին, որ առավոտից խառն ես։ Ես խառը չեմ, ամեն ինչ նորմալ է։ Okay։ Գարի դուրս գանք։ Որ։ Փողոց։ Մաքուրը չնչելու։ Չեմ կարա։ Թողսենց մնալա։ Հա չէ, բան չէ, սիտոտում է։ Բա ինչ կար, որ պատողանից նայմ էր երկար։ Հա։ Ինչ-որ մեկին է սպասում։ Կամ ինչ-որ մեկից վախեցած ես։ Սիրուն տեսարան էր նայմ է յուղակի։ Հաստատ։ Մարկ, ինչ ես ուզում գնահելի։ Ինձ որ թողես մի քիչ հանգստանամ, կմնամ սենյակում, կիչնեմ, կնդրեմ երեկոյան։ Բարի։ Քեզ ասել եմ, չէ՞։ Եթե իմացել եմ ինձնից ինչ-որ բան ես թաքցնում, կսպանեմ։ Հեչ լավ չէ սպանում քեզ, ինչ քայլել է, այ, հազիվ է շարժվում ախր։ Մի երկու օր նստի տուն էլի։ Արա կկազդուրվես։ Է, չորս պատերի մեջ սիրտս պայթում է։ Սենց գոնը մաքուրոտ եմ շնչում։ Պատկերացնում եմ, որ գյուղում եմ։ Համենայն դեպս ես զգում եմ, որ հենց նենց տեղը դու ինձ քայլելու չէիր հանի, մի բան կամտել։ Ինչ ես անհանգիստ, ինչ է։ Այկույ, դու երկար ժամանակ ես տեղես ու մտքովս մի բան անցնում։ Կարող է հանդիպել ես հետո։ Ու դու լավ գիտես ու մասին է խոսքը։ Չամաչես իր դու։ Չէ, ինձ հետաքրքիր ա։ Այդ հարցը տալուց առաջ դու երկար ես մտածել։ Ես ասում եմ, Երևանը մեծ քաղաք է, բայց դու էլ գիտես, որը դեռ չի։ Ես հասկանում եմ, որ ինչի չէիր ուզում, որ Սանդելը մնա այստեղ։ Ինչի որոշեցիր, որ մենակ չթողնես։ Հա, տենց որոշեցի։ Որովհետև տենց ճիշտ է։ Ու լավ իմացի, ես իրան չեմ տեսել։ Ուր հանկարծ տեսնեմ էլ պատահաբար փողոցում, իմացի, չեմ խոսելու, չեմ նկատելու։ Որովհետև այդ մարդը իմ համար գոյություն չունի ու այդ էջը փակված է, վերջ։ Ես կարող ա, չէ՞, պատահական հանդիպեն Սամուելին։ Էդ էր պակաս, բայց ինչի՞ եմ ստեղ։ Գոնե գիտես ինչով ա զբաղվում, ինչ անում։ Լավ էլի Միքո, ես ինչ իմանամ, ինչով ա զբաղվում, ինչ անում։
որ հանկարծ դրան տեսնեմ, չէ՞, դեմս դուրս գա սպանելու են։ Մեծ կտոր ականջ են թողելու։ Էրիկա էլի, Էրիկա, դու այդ հին պատմությունները քչփորես ախր։ Նա իր կյանքով ապրում, մենք մեր կյանքով ենք ապրում։ Նա մեզ ա մոռացել, մենք էլ իրան ենք մոռացել։ Հա, չեմի։ Այ Չիլնի էլի սենց, Միկո ջան, չիլինի սենց։ Հերիկա, ժամանակն է, որ դու այս պատմությունը մոռանաս ու կյանքի ֆենոմենը էդ է, ժամանակը ամեն ինչ տանում է։ Ախր ոնց մոռանամ, երբ նույն քաղաքում ենք ապրում։ Այս քաղաքը ծուղակը համ քո համար, համ Սամոյի համար։ Լուրջ եմ ասում։ Միկո, Սամվելը իր գոյության մասին չպտի իմանա, ընդհանրապես։ Սամվելի համար հայր դու ես եղել, դու ես այդ երեխուն մեծացրել, տիրություն արել։ Սիրտս թեթևացավ, որ սենց ասեցիր։ Եթե իրոք անկեղծ ես ասում, ուրեմն իմացա ես քո հետեմ ու կողքիդը ու համաձայն եմ որոշմանը հետ։ Ինքը չպտի հանդիպի Սամվելի հետ։ Հա, ինքը ով է։ Ինչ արել Սամվելի համար, որ հիմա էլ գա տիրություն անում։ Ինչ ես չափազանցնում։ Իո։ Չեմի, հայտնվի, գա, այդ էր պակաս։ Ոչ։ Ու Սամվելը խելացել երեխայա։ Մեր դասյարակած երեխենա։ Խոսում ես էլի, չեմի, հայտնվի, գա, տիրություն անի, ձեռը վրեն դնի։ Դու չես կարա իմանաս ինչ կա մտքում։ Մեկ էլ տեսար, այսքան տարի կորելուց հետո մի օր հայտնվեց, ու ինչ ենք անելու։ Այո, օրինակ, եթե հայտնվեց, դու ինչ ես ասելու, ինչ ես մտածում այդ մասին։ Լավ էլի, մի չափազանցրու էլի, ես ինչ պիտի մտածեմ, ինչ պիտի ասեմ։ Այդ մարդու համար մենակ ինքնա, այս աշխարհում էլ ոչ մեկը գոյություն չունի, չես հասկանու, ամեն ինչ սուտ է իր համար, ու լավ իմացի։ Հանկարծ ենի կարող է իմանա Սամվելի մասին, նենց փախնի, որ հետևից չհասնենք։ Հուսով եմ, Հայկուի, հուսով եմ։ Շատ ուրախ եմ, որ դու տենց ես մտածում։ Ես էլ ուրախ եմ, որ խոսեցինք, ավարտեցինք այս պատմությունը։ Խնդրում եմ, էլի անցյալի մի անդրադարձի, դրանից վատ հոտ է գալիս, խնդրում եմ քեզ։ Եղավ, ցուրտ է էլ, չէ՞ տկտուն այ տղա, վայ։ Ինչ որ ցրտեց, ամա։ Այ գնա, քայլի, քայլում է ինքը, հա-հա-հա, քայլողն է դարձել։ Վիարեց ոնց է կանը, որ սենց հալում, այ աղբեր, ես երբ ես խալածանիքի դուրը բացեցի ֆուլա։ Հաշեք ուտում չեմ հասկանում։ Հեն խոսացի՞ր։ Ասպ ամեն ինչ նորմալ է։ Հապես դուք հասկացում ես։ Գիտում ճանապարհին է։ Խի թրաշ պաշի։ Հասկացա։ Ուղղակի չեմ համակերպում եմ մտքի հետ, ոչ մի օր պետք է ինքս տանից դուրս գա։ Դե նորմալ է, սովորական նոպա է։ Ասում կարողա թող դու գիրանալ է։ Հա։ Աղջիկները դες բնավորությունն են, չէ՞, տղերքին թող դու գիրանալ, որտեղ էլ իրանք սիրահարվում։ Հա։ Չէ՞։ Հա։ Հաջողություն։ Հանգիստ։ Ես սիրահարվում եմ։ Արա դու ոնց որ դու քո հետ պինգ-պոնգ խաղաս, մեկ ստեղից ես խփում, մեկ ստեղից ես խփում։ Կողնորը շվի էլի։ Այդ ինչ որ ուրիշ խնդիրներ կան, էլի։ Հասկի։ Դու որ անդա դրա մասին եմ մտածում, տպավորություն ունենցա, որ իրանք սիրահարված են, բայց այդպես բան չկա։ Այդ երբ որ ինքը ես տանես դուրս գա, ես այդ ոչ մի խնդիր չեմ ունենա։ Տեսի՞։ Հա։ Ես քեզ 100 անգամ ասում եմ, թող ես իրավիճակը ոնց կա, այդպես գնա։ Հիմա դու այդ աղջկան ես դրության մեջ չես դրևորի, իր այդ սիրելուց կամ սիրուց խոսաս։ Հա, ինքն է քեզ ավադրության մեջ դրել։ Դու խաղի կանոնները մի փոխի։ Համել հաղթող դուրս կգաս։ Ես պատերազմը, ոչ պատերազմին ես պետք է հաղթեմ։ Ճակատամարտ։ Դիտ, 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 դիտ